Ու Թամիա Նվերն ու Տասնամիա Միքայելը Ադրբեջանի այսպես կոչված հակահավեկչական գործողության զոհերից են։ Մի գործողություն, որը Բաքվի ներկայացմամբ ուղված էր միայն ռազմական թիրախներին։ Եղբայրները զոհվել են Ասկերանի շրջանի Սառնախբյուր գյուղում։ Վշտից քարացած տատը պատմում է, Նվերի մահվան մասին միայն 5 օր անց երեք են իմացել։ Նրան ուր ասես, որ չեն փնտրել։ Սկզբից մեզ խաբել է, որ երեխան ռուսների մոտ են տարի այրապորտը, լիստը, օդանավակայան, բայց եկավ, որ մարդ չկար, երեխան չկար, այսինքն ժողովուրդը գետնի պարկա չորթա երեխը կպոլերի Նվերի դին Կարմիր խաչի միջազգային կոմիտեն հարազատ գյուղում է գտել, հավանաբար իրենց տան մոտակայքում, ադրբեջանցիներից ոչ շատ հեռու։ Ենթադրում է հորական տատը, որ մի քանի օրվա կամ ժամերի տարբերությամբ է երկու թոռներին ու որդուն կորցրել։ Դեթո շնամինը որ ռմբակոցը մեր գյուղը, մեր գյուղում վերցնել։ Հետո ավտոմատներով եմ մտածում, քեզ կողքի գյուղը ցուկերն էին։ Նվերի ավակ եղբոր Միքայելի մահվան մասին ընտանիքը հենց սեպտեմբերի 19-ին էր իմացել։ Տղաների 6-ամյա եղբայրն էլ բեկորային վիրավորումով Ստեփանակերտում է, բժշկական կենտրոններից մեկում։ Տատիկի խոսքով երեխան հրաշքով է փրկվել, նա դեռ վիրահատության կարիք ունի։ Բեկորներից մեկը գլխում է։ 57-ամյա կնոջ որդին էլ ընդամենը 23 տարեկան էր, նրա դին դեռ չեն գտել։ Կինը թորների ու որդու կորուստից ուշքի չեկած, հիմա էլ ստիպված հայրենի Ասկերանն է լքում։ Ընտանիքով հիմա Իվանյանում են, ամեն րոպե պատրաստ Հայաստան տեղափոխվելու, ասում է, մարդիկ ստիպված են լքում հայրենի բնակավայրերը։ Բաքվի վարչակազմի խոստումներին Ադրբեջանի կազմում ավելի լավ ապագայի մասին չեն հավատում, ապացույցը վերջին հարձակումը, որի հետևանքով մարդիկ հարազատներին են կորցրել։ Ստեփանակերտում տարհանման սպասող որոշ արցախցիներ նաև հարազատներին են փնտրում։ Սոցիալական ցանցերում նման բազմաթիվ հայտարարություններ կան։ Արցախի ներքին գործերի նախարարությունից հայտնում են, որ զոհված և անհետ կորած համարվող զինծառայողների և քաղաքացիական անձանց որոնողական աշխատանքները շարունակվում են ամբողջ Արցախի տարածքում։ Այս օրերին 100-ից ավելի դի է հայտնաբերվել, որոնցից 5-ը քաղաքացիական անձինք, 6 անհետ կորած քաղաքացու են հայտնաբերել։ Դեռ հստակ չէ ռազմական գործողությունների հետևանքով վիրավորների ու զոհերի վերջնական թիվը։ Վերջին անգամ Ստեփանակերտից հաղորդել են 200 զոհի ու 400 վիրավորի մասին։ Հայտնի չէ նաև, թե քանի մարդ է անհետ կորած համարվում։